about Sovi, Harvats Gyanki, Anartharutyan dem paykhari umernelu, minchev menk voroshum kayatsnenk. Kani erekha der petka degradatsvi u latsi, minchev menk anenk en inch karank. Artyok duk chek karoghanum sirel u et sirov oknel mimyants. Ինչքան կարելի է աչք փակել ու ձևացնել, իբր ոչինչ չենք տեսնում։ Ի վերջո օգնելով վիրավոր երկրին մենք դառնում ենք մի ընտանիք։ Մեզ միավորում է գործողությունը։ Այդ նման աղոթքի, որով օգնում ես մյուսներին վերականգնվել։ Հենց այս պահին մտածի, ինչ կարող ես տալ կամ անել, որ գոնե մի հայի օգնես։ Ասա, ինչ կարամ անեմ։ Օրինակ ես կարամ սիրեմ ու առաջնորդեմ քեզ, կարամ աջակցեմ քեզ ու ունենամ քո կարիքը, ուրիշ էլ ինչ կարամ անեմ։ Եկեք մեկը մյուսի հետևից ուրանանք մեր բոլոր վախերը, եկեք ձեռքներս մեկնենք ու պակտ կնքենք, եկեք ցուցաբերենք սերը, որը մեր սրտերում է, ու վերադարձնենք մեր երկրի, մեր ազգի ու մեր երեխեքի փրկությունը։ Մենակ սեր նվիրելու մեջ կա զորություն, որը կարա բուժի այսօրվա հիվանդ մթնոլորտը։ Եկեք նվիրենք իրար այդ սերն ու հոգատարությունը, հերթով հրաժարվենք մեր մտավախություններից։ Արգելի քեզ հայհոյել ու վատաբանել մարդկանց, պարտադրի քեզ սիրել ու աջակցել մարդկանց։ Ասա, դու իմ մի մասնիկն ես։ Ասա, ես քո մի մասնիկն եմ։ Հարցրա ինքդ քեզ, ինչի համար ես վիրավորում, հայհոյում կամ վատաբանում քո հային։ Հա, քո հային։ Եթե դու հայ ես, ապա յուրաքանչյուր հայ քոննա ու դու էլ նրանը։ Ասա, ես իմ կյանքը կդնեմ քո համար։ Արթնացրա մեջից սերն ու հեռացրա քեզանից ատելությունը, որը քեզ լավոր չի խոստանում։ Երբ ես քեզ պետք լինեմ, հայ, ընդամենը կանչի ինձ իմ անունով, ես քո դաշնակիցն եմ։ Գիտակցի, թե ինչի են մեզ սովորացնում ատելություն ու անհոգություն։ Մենք պետք է կրկին ու կրկին իրար նվիրենք սեր, ուշադրություն, հոգատարություն ու ժպիտներ։ Ձեր ատելությունով միմյանց հանդեպ մի աջակցեք հայազգի վերացմանն ու Հայաստանի գործանմանը։ Գտեք ձեր մեջ լույսն ու մեծացրեք այդ լույսն ենքան, որ խավարի անունն անգամ չիմանան մեր ապագա սերունդները։ Հենց ես պահին մտածի, ինչ կարող ես տալ կամ անել, որ գոնե մի հայի օգնես։ Ասա, ինչ կարամ անեմ։